Մեծարգոպան վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագծի նպատակն է ժամանակավոր բնակվելու և կոմունալ ծախսերի համար սոցիալական աջակցության ծրագրի շրջանակներում հատկացնել ևս 950 միլիոն դրամ հոկտեմբեր ամսվա վճարումների շարունակականությունն ապահովելու նպատակով։ Այս նախագծով հատկացնում ենք նաև 420 միլիոն դրամ 100 000 դրամ միանվագ սոցիալական աջակցության ծրագրին, մշակված և նույնականացված տվյալների վճարներ իրականացնելու համար։ Նշեմ, որ 40 պլյուս 10 000 դրամ աջակցության ծրագրից արդեն իսկ այս պահի դրությամբ օգտվել է 73,196 անձ, նրանցից 69,199 ստացել է 40 պլյուս 10 000-ական 40 000 դրամ, իսկ պլյուս 10 000 դրամ, իսկ 3,997-ը միայն 10 000-ական դրամ աջակցություն։ Հատկացող գումարը հնարավորություն կտա շարունակել հոկտեմբեր ամսվա վճարումները և գումար տրամադրել 19,000 անձի, արդյունքում կստացվի, որ 40 պլյուս 10 000 դրամ աջակցության շարունակելու այս հատկացումը իրականացնելուց հետո շուրջ 90, ավելի քան 92 000 անձի կտրամադրենք, այսինքն եթե այսօր մենք հարաստատում ենք 19,000 անձի տվյալները, արդեն իսկ մենք նույնականացրել ենք, մշակման վերջնական փուլում ենք գտնվում և առաջիկա օրերին դա էլ կանենք։ Իսկ 100 000 դրամ ծրագրին տրամադրվող 420 միլիոն դրամը մեզ թույլ կտա իրականացնել շուրջ 4200 անձի համար վճարումները և սրանց գերակշիռ մասը ուրեմն անչափահասներն են, որոնց ծնողները երեխաների համար դիմումները գրել էին։ Ընդհանուր առմամբ սույն նախագծով առաջարկվում է այս ծրագրերի համար հատկացնել 1 միլիարդ 370 միլիոն դրամ։ Այսքանը նախագծի վերաբերյալ մանրամասների մասին մենք արդենք ունեցել անընդհատ իրազեկելու մեր հայրենակիցներին, վստահության դիմելությունը և վճարման գործընթացը, խոսում այն մասին, որ բոլոր տեղեկատվությանը վստահության հասանել է մեր հայրենակիցներին։ Շնորհակալություն, պարոն Մկրտչյան, այսինքն 100 000 ռական դրամները քանի հոգի են սպայն, այսինքն բոլորը ստացել են կամ քանի հոգի են սպայ դրությունը։ 100 000 հոգի ստացել է, 4200 հոգի է մնացել ըստ մեր տվյալների մշակված, հիմնականում անչափահասներ, որներ այս հատկացումից հետո կվճարենք, այսինքն ինքնանույնացված և տվյալները պատրաստ է վճարման։ Հիմա ձեր ասածը հարց է առաջացնելու, մենք ասել ենք 100 000 500 քանի 500 600 մարդ փախստական ունենք Լեռնային Ղարաբաղից, բայց ձեր ասածի ստացվում է, որ 104 000 են ստանում 100 000-ները, այս թվաբանության տարբերությունը ինչ բացատրություն ունի։ Մենք նաև, պարոն վարչապետ, որոշել ենք, որ պետք է վճարներ տրամադրենք 2020 թվականի դեկտեմբերից հետո շրջափակումից հետո, 2022 թվականի շրջափակումից հետո Հայաստան տեղափոխվածներին և այսինքն մարդկանց, ովքեր Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակումից հետո կամ առաջ եղել են Հայաստանում արգելափակման պատճառով չեն կարողացել հետ գնալ, կամ այդ ընթացքում տարբեր Կարմիր խաչի միջոցով և այլն եկել են Հայաստան, էլի չեն կարողացել հետ գնալ, այսինքն մենք այդ մարդիկ էլի նույն կատեգորիայի մեջ են և նրանց նույնպես վճարում ենք և նրանց թիվը մոտավորապես 4000 հոգու մասին է խոսքը։ Ոչ, նրանց թիվը 4200 չի, նրանց թիվը շատ ավելի փոքր է, ուղղակի այս 4200-ը մենք շուրջ 100 000 էր, այնտեղ հիմա ավելի հստակ, այսինքն ոչ թե ավելի քան 100 000, այլ շուրջ 100 000, մի մաս այդ 100 000-ը կլրացնի, մի մասն էլ բնականաբար մեր այդ հայրենակիցները, ասեն որ տվյալների բազան մենք մի մասը վերցրել ենք առողջապահության նախարարությունից, մի մասը կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունից, որոնք որ գտնվել են կրթության նպատակով այդ ժամանակահատվածում կամ արդեն արգելափակման ժամանակ գտնվել են։ Մենք 100 000-ը ինչքան մարդու ենք շահառու ճանաչել և ինչքան մարդու ենք այս պահի դրությամբ շուրջ 100 000 անձի վճարված է։ Այսինքն ընդհանուր թիվը ինչքան է։ Եթե 4200-ը 4200 Դե չի ստացվում, որ 100,600 եկել են և ես 4,000 դրանից առաջ եղել են Հայաստանի Հանրապետությունում։ Այո։ Նա դե տենց ստացվեց։ Շատ լավ, իսկ հիմա 100,000-ների վճարումը երբ կավարտենք, որ կասենք վերջը թեման այդ ծրագիրը այլևս փակված է և
ուշացումները ինչ հետ են գաված, մենք որտեղ ենք թերացել, որ ուշացել ենք։ Պարոն վարչապետ, ընդհանրացած դիմումների մուտքագրման տարբեր խնդիրներ են առաջացել։ Օրինակ եղել են խնդիրներ, երբ որ մեր հայրենակիցները իրենց տվյալները լրացրել են, օրինակ երեխաների մասով զուգահեռ և հայրը և մայրը լրացրել, և այնտեղ օրինակ ծննդյան վկայականի փոխարեն անձնագիր է կցված եղել, մենք ստիպված ենք եղել նորին սկապվելու, ասելու, որ ծնողներից մեկը պետք է գրի, հարկ չկա երկու դիմումներ գրելու, կամ օրինակ եղել է խնդիրներ իրենց բանկային հաշիվների հետ կապված, որ այդ ցանկերը մենք կրկին կենտրոնական բանկի հետ տվյալները նույնականացրել ենք, որ դրա նույնպես որոշակի ժամանակ է պահանջը, կամ օրինակ, երբ որ մենք հաստատում ենք ամեն ուրբաթորը վճարումները ըստ կառավարության կարգի, այսինքն շաբաթական կտրվածքով, մենք նաև ևս մեկ անգամ ճշտել ենք արդյոք մեր այդ հայրենակիցներից քանիսն են երկրից բացակայել այդ ընթացքում, որպեսզի ավելի հասցեական և արդյունավետ, այսինքն ամեն շաբաթական կտրվածքով մենք ստուգում ենք երկրից բացակայածներին, մենք այդ գումարը չենք փոխանցում։ Եթե տվյալ պահի դրության պահի երկրից բացակայում են, մեր կարգի պահանջներից մեկն է, որ Հայաստանից բացակայողներին չենք տրամադրում։ Եվ քանի որ մենք շաբաթական կտրվածքով ենք անում, նաև այդ բազան ենք նորից ճշտում, որպեսզի այստեղ չսխալվենք։ Նաև քանի որ մենք գործ ունենք, պարոն վարչապետ, երեք բազաների հետ, բավականին մեծ աշխատանք է եղել, դրա համար ստիպված, ոչ թե ստիպված, այլ պետք է երեք բազաներն էլ ճշտենք, նոր վճարումներն իրականացնենք, որ չսխալվենք։ Շատ լավ, իսկ այն հանձնարարականը, որ ոչ մեկին այլևս կանխի ձևով չտալ գումարը, կատարված է։ Մենք բոլորին իչքան ուրեմն մեր ենթակայության ներքո գտնվող որոնց տեղը, որ մենք գիտենք, այսինքն պետական խնամքի հաստատություններ, նրանք գրեթե բոլորն արդեն, բոլորն էլ ունեն քարտեր, այսինքն ապահովել ենք մեքենաներ։ Ես խնդիր էի դրել, որ օգնությունը այլևս կանխիկի ձևով որևէ մեկի չփոխանցվի, բոլորի համար անել բանկային քարտեր, այդ թվում 75-ից բարձր տարիքի անձանց և առաջին խմբի հաշման տամություն ունեցող անձանց։ Շնորհակալություն մեծ արգելի վարչապետ, հարգելի գործընկերներ, մենք կենտրոնական բանկի հետ քննարկել ենք հարցը, ընթացքի մեջ է պարոն վարչապետ բոլորին, այդ թվում առաջին և երկրորդ կարգի հաշման տամերին և 75-ից բարձր կենսաթոշակային տարիքի մարդկանց քարտերը տրամադրելու գործընթացը շուտով ավարտին կհասցնենք։ Այսինքն մեկնարկել ենք այդ աշխատանքը, առևտրային բանկերի հետ համագործակցության խնդիր կա, պետք է մոտենան այդ մարդկանց, քարտերը առաջարկեն և ապահովեն և պայմանավորենք, որ հետագա միջոցները փոխանցվեն քարտերին։ Շատ լավ, համեցեք մամուկրջ։ Պարոն վարչապետ, այս նույն հանձնարարականը նաև հետ վճարի հետ կապված, ասեմ, որ քանի որ դա, այսինքն բոլոր անգամ 75 պլյուս և առաջ երկրորդ կարգի հաշման տամերի մոշտում ենք խոչընդոտում ենք, այն դրանց դա ազատ էին, որպեսզի իրենք էլ գնային քարտեր հանենք, ես տվյալները կհանեմ, բայց ճշտել եմ, որ ունենք դինամիկա և այս ամիսների ընթացքում, որ կամավոր նաև 75 պլյուս և առաջ երկրորդ կարգի հաշման տամ շատ մարդիկ օգտվելու համար հետ վճարից իրենք արդեն իսկ կամավոր գնացել և քարտեր են հանել։ Չէ, բայց նաև նախ խոշոր բնակավայրերում ընդհանրապես պետք է բացառել, այսինքն ես խնդիր եմ դնում, որ կենսաթոշակների վճարումները այս պահի կարգավորումով ինչ է նախատես, նախատեսված է, որ բոլորը պետք է բացի 75 տարիքից բարձր և առաջին խմբի հաշման տամությունն է։ Առաջին և երկրորդ խմբի հաշման տամ և մինչև 1000 բնակչություն ունեցող գյուղերում։ Դեռևս սպասենք մինչև 1000 բնակչություն ունեցողներին, 1000-ից ավել բնակչություն ունեցող բնակավայրերում որևէ պետական վճարում կանխի եղանակով չիրականացնել, մինչև տարվա վերջ այդ խնդիրը լուծեք, որովհետև դա ճիշտ այս սկզբան է, ինչ որ փաստարկներ կային, ասում ենք, որ եկեք մի անգամից չանենք, ես ընդունեցի, բայց հետո ինչքան մտածում եմ, դրա մեջ ոչ մի տրամաբանություն չկա, մինչև տարվա վերջ որևէ պետական վճարում կանխի եղանակով չանել, որովհետև էլի մենք որտեղեր խորշեր ենք թողում և որը մեզ համար տեսանելի և կանխատեսելի չի։ Հաջորդը առաջիկա հումանիտար կենտրոնի առաջիկա ասուլիսներից մեկում թվաբանությունը կհրապարակեք ճշգրիտ 100,000, քանի մարդ է շահառու ճանաչվել, ճշգրիտ մի մարդու ճշգրտությամբ, այսինքն մոտ 100,000 թիվ չլինի, մոտ 90,000, շուրջ 90,000 թիվ չլինի, դա կոնկրետ հասցեով, կոնկրետ քարտերով, կոնկրետ հաշվիավարներով մարդիկ են
ճշգրտորեն հրապարակեք բոլոր թվերը, 100 հազարի շահառուա ճանաչվել, այսքան մարդ այսօրվա դրությամբ գումար ստացել է, այսքան մարդ գումար չի ստացել, այսքան մարդ այսինչ պատճառով, եւ այդ էլ պարզաբանեք, որ գումարի ստացման պահին, եթե մարդը Հայաստանի Հանրապետության տարածքում չի, ինքը այդ գումարը չի ստանում։ Իսկ այստեղ հարցը առաջանում է, եթե վերադառնա 200 օրից կստանա, թե չի ստանա։ Որտեվ կարող է գնացել է իր հարազատներին ինչ որտեղ տեսակցելու եւ վերադառնալ։ Ամեն դեպս այդ տեղն էլ բացեք, ինչ որ մի ժամանակ, ոչ ընդմիշտ, կարծում եմ ենթադրենք մի ամսվա կամ տրամբանական ժամկետը պետք է սահմանել, եթե վերադառնա ինքը շահառու է եւ գումարը չի ստացել, գումարը պետք է անպայման փոխանցել իրեն։ Եվ էլի ուզում եմ այս դիրքորոշումը ասել եւ դիմել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված մեր քույրերին եւ եղբայրներին, որ մեր քաղաքականությունն այն է, որ եթե նրանք օբյեկտիվ հնարավորություն չեն ունենալու վերադառնալ Լեռնային Ղարաբաղ, մեր քաղաքականությունն այն է եւ մեր ցանկությունն այն է, որ նրանք բոլորը մնան Հայաստանի Հանրապետությունում, ապրեն, աշխատեն Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն պարզա խնդիրը, մենք այս դեպքերում մենք մոտավոր թվեր ասելու իրավունք չունենք, ամեն պահին մեր ձեռքի տակ պետք է ճշգրիտ թիվը լինի եւ հումանիտար կենտրոնի առաջիկա բրիֆինգի ժամանակ այդ բոլոր թվերը կհրապարակենք։ Հիմա 40 պլյուս 10,000-ի էլի ասի 73,000-ի կարգի, ճիշտ լսեցի, 73,196 անց, իսկ մյուսները ինչի չեն ստացել, դե գումարը 19,000 անցի եւս տվյալ ունենք նույնականացրած, այսինքն տվյալների մշակման հետ կապված եւ տվյալների մշակման, եւ հիմա մենք արդեն փուլարփուլ ֆինանսավորումն ենք ստանում եւ վճարում ենք, իսկ հիմա ենթադրենք մենք մարդկանց տեղավորել ենք հյուրանոցում բավականին նորմալ պայմաններում, մենք հիմա նաեւ պայմաններ ստեղծել ենք, որ էլի ամենայն սիրով ու հարգանքով, բայց պարզա նաև, որ այդ մարդիկ այդ հյուրանոցում չեն կարող անընդհատ մնալ։ Հիմա ենթադրենք մենք մեխանիզմ ստեղծել ենք, որ հանկարծ չլինի, որ մարդիկ շարունակեն այդ հյուրանոցում մնալ, ինչը բիզնեսի համար խնդիր է, իրանց բնականոն կյանքին վերադառնալու տրամաբանությամբ, մենք այս գումարները վճարենք, բայց իրանք շարունակեն հյուրանոցում մնալ, որը խնդիրներ կառաջացնի, անհավասարության խնդիրներ կառաջացնի առաջին հերթին։ Համաչապետ, առաջի վճարման հետ կապված մենք տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության հետ աշխատել ենք, մենք 5000 հոգու տվյալ ստացել ենք, որից նույնականացվել են, եւ եթե չեմ սխալվում 2900 հոգու կոնկրետ հյուրանոցներում ապրողներին առաջի վճարման ժամանակ արդեն տրվել է, եւ այս 19000 հոգու մեջ էլ վստահաբար կլինեն մեր հյուրանոցներում։ Այս հարցը մենք մոնիտորինգ անում ենք, մոնիտորինգ անում ենք այս հարցը։ Շատ լավ։ Եվ նաեւ հարգելի գործընկերներ, ես տեղեկացնեմ, որ արդեն իսկ բավականին մեծ խոսք կա Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի եւ եղբայրները դիմում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու հարցով։ Իհարկե այդ գործընթացը բնականաբար մենք սպասում ենք, որ պետքա տեղի ունենա, մեր խնդիրն այն է, որ հնարավորինս արագ այդ գործը կազմակերպենք, իհարկե ինքը ունի օրենսդրական որոշ նրբություններ, որոնք պետքա պահպանվեն, այստեղ նաեւ մեզ բոլորիս պետքա կառավարությանը և պետական մարմինները պետք է հնարավորինս արագ աշխատեն, բայց նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի և եղբայրներից որոշակի համբերություն ենք ակնկալում, որպեսզի ամեն ինչ ճիշտ օրինական ընթացակարգերով առաջ շարժվենք, որպեսզի այսպես ասած արագության կամ արագության պատճառով իրավական խնդիրներ չառաջացնենք։ Այդ պրոցեսը կգնա բնականոն, այսինքն եւ նաեւ շնորհակալ եմ, որ մարդիկ ըմբռնումով են մոտենում, որ ճշգրիտ պետք է լինի ամեն ինչ իրավական տեսակետից, ես եւ համոզված եմ, որ այդպես էլ կլինի։ Մենք առաջիկայում նաեւ հումանիտար կենտրոնի աշխատանքների շրջանակում մեզ առաջիկայում
սպասվում է նաև 50 plus 50 ծրագրի իրագործման իրագործումը եւ հետագայում արդեն նաեւ քաղաքացիություն եւ կարգավիճակ ստանալու բերումով արդեն պետք է մտածենք կենսաթոշակառուների թոշակների վճարման ինչ համակարգ ենք ներդնում, ինչ սկզբունքներ պետք է գործեն, ճիշտ եմ ձևակերպում, պան Խաչատրյան։ Պան վարչապետ, իրականում կենսաթոշակների իրավունքը օրենքի ուժով ծագել է փախստականների կարգավիճակին հավասարացված ժամանակավոր պաշտպանության կարգավիճակը ստանալու հետ, ընդհանցակարգային խնդիրներ կան, դիմում է համապատասխան հաշվարկ պետք է լինի հիմքում, որ նշանակվի կենսաթոշակը, ինչպես Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված, հիմա աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության գործընկերները նախագիծ են մշակում, որ առավել պարզեցված, այսինքն մեր օրենսդրությունը պարզեցնելու կարգավորումներ ներառենք, որ այդ անցումը լինի շատ ավելի սահուն, քան յուրաքանչյուր հաշվարկման դեպքն է։ Մենք առաջիկա շաբաթվա ընթացքում այդ փաթեթն էլ կվերջնականացնենք, հուսով եմ հաջորդ կառավարության նիստում այդ կարգավորումների պարզեցումը կհաստատենք։ Եվ դա թույլ կտա, որ ամսի 25-ից հոկտեմբերի, երբ որ իրենց տրվել է ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ, վերականգնենք օրենքով սահմանված կենսաթոշակի իրավունքը, զուգահեռ այն աջակցությանը, որ մենք հիմա տալիս ենք։ Շատ լավ։ Եվ այսինքն հիմա մենք նաև վիրազեկում ենք մարդկանց, գիտեն, որ տենց իրանք որևէ գործողություն պետք է անեն, թե իրանք ուղղակի պետք է սպասեն, մինչև մենք որոշումը կայացնենք եւ արդեն իրանք ստանան իրանց թոշակները։ Այն գործողությունները, որ իրենք պետք է անեն, եթե մենք ընդհանցակարգերը չպարզեցնեինք, գործող իրավակարգավորումներով կան։ Այսինքն, եթե մեկը որոշեր այդ կարգավորումներով առաջ շարժվեր, դիմեր, ներկայացներ համապատասխան փաստաթղթեր, ապա որևէ խոչընդոտ չկա, որ այդ կարգավորումներով նշանակվեր այդ կենսաթոշակը։ Մեր կարգավորումների նպատակը նաև, որ հավաքական կարգավորում ձևավորենք, որ այդ անհատական դիմումների և վերահաշվարկների կարիքը մեղմենք, այսինքն ընդհանուր առմամբ շատ ընթացակարգեր պարզեցնենք, ովքեր որ մինչև մեր կարգավորները կդիմեն, որևէ խոչընդոտ չկա, որ իրենք սահմանված կարգով այսօր գործող ընթացակարգերով այդ նշանակումներն ունենան, բայց ովքեր որ կնախընտրեն այդ ճանապարհը, չանցնեն, սպասեն պարզեցված կարգին, շուտով այդ կարգավորները կտանք, ընդհանուր առմամբ բոլորի նկատմամբ կտարածվի։ Այսինքն մեծ հաշվով իրենք գործողություն լրացուցիչ անելու անհրաժեշտություն չեն ունենա։ Այսօրվա կախված է մեր որոշումների ծավալից, պարոն վարչապետ, մենք եկեք այդ մանրամասները քննարկենք, որ իրազեկենք մենք իրենց փաշաճակով։ Հումանիտար մեր հումանիտար կենտրոնի բրիֆինգները շարունակում են լինել մեր շաբաթական երկու անգամ անում են։ Այո, այսինքն մարդիկ էլ ժամերը ֆիքսեն, որպեսզի նաև այդտեղ մենք իրենց անհրաժեշտ տեղեկատվությունը ամբողջը տանք եւ իրենք էլ իմանան, որ այն տեղեկատվությունը, որ իրենց հուզում է, ճիշտ աղբյուրը տեղեկատվություն ստանալու հումանիտար կենտրոնի բրիֆինգներն են։ Այսինքն, եթե նույնիսկ ուղիղ եթերի ժամանակ չհասնեն հետևեն, դրանք ցանցերում այդ բրիֆինգների տեսագրությունները առկա են, եւ պետք է այնպես անել, որ այսինքն այդ բրիֆինգները շատ կիրառական նշանակություն ունենան, որ մարդը ենթադրվող հարցերի պատասխանը մտնի այդ կարճ բրիֆինգները նայի լրատվամիջոցներով, իր գործողությունը հասկանա, ինքը ունի գործողություն անելու, թե չունի։ Ճիշտ ենք, չէ՞ հասկանում։ Պարոն վարչապետ, մենք այստեղ փոփոխությունների եւ օրենսդրական մակարդակում փոփոխությունների անհրաժեշտություն կարող է առաջանալ եւ կառավարության որոշումների ավելի քան 20 կետից բաղկացած այսպեղ լուծումների փաթեթ կարող ենք պարոն Խաչատրյանի գլխավորությամբ գործող աշխատանքային խմբին ներկայացրել ենք, եւ որտեւ այդեղ կենսաթոշակների հետ նաեւ նպաստի, մայրության նպաստ, հաշմանդամության, բժշկասոցիալական փորձակնություն, այնտեղ զինվորական կապով հաշմանդամություն, այսինքն փաթեթ այն մենք պետք է լուծումը տանք, եւ արդեն իսկ կա նախագիծը, մենք կարծում ենք կարողանանք արդեն առաջիկա օրերի ընթացքում մանրամասները ներկայացնել, որ հստակ լինի։ Շատ լավ, եթե նույնիսկ մենք արդեն վերջնական կետի չենք հասել, կարևոր է ներկայացնել process-ները, որ մարդիկ իմանան, այսպես ասած, վակում չլինի լրատվական, մարդիկ չմտածեն, մոռացել ենք այդ թեմաների մասին։ Այսինքն պետք է անընդհատ ասել, որ քննարկում ենք, ուր ենք ասել, եւ տեղեկություններն է ճշգրիտ այդ թափանցիկությունը լիարժեք ապահովելու համար։